ցեղասպանության եւ ցեղասպանագիտության խնդիրների մասին զրույցը շարունակում ենք բանասիական գիտությունների դոկտոր պրոֆեսոր բանագետ ազգագրագետ Վերժինե Սվազլյանի հետ։ Կրկին բարեզեստիկին Սվազլյան։ Բարեզեստ։ Այնպեսի հապշտակությամբ եք պատմում եւ նաեւ այս ողբերգական պատմությունները եւ շատ հետաքրքիր այսքան շատ կենսագրություններ ինչպես է կարողացել ամբարել ձեր մեջ պահել։ Ես ինձ համար հարազատ եմ, գիտեք, այնքան հարազատ, այնքան բոլորին, երբ ես արտագրել եմ, մակրագրել եմ, հրատարակության պատրաստել եմ, ստուգել եմ դպարանից եկած ամեն մեկի վրա ես էլի արցունք եմ կատացրել, որովհետև հիշել եմ, թե ինչպիսի տարապանքով նրանք վերհիշում էին այդ բոլորը, ամեն մեկի հետ ես ապրումներ եմ ունեցել, եւ մինչև հիմա կան ընտանիքներ, որոնց 4-րդ սերունդի ներկայացիչները անգամ չեն կարողանում կտրվել ինձանից կապը, եւ շարունակվում է հարազատի վերաբերմունքը, որովհետև ես ոչ թե պաշտոնական գնացել եմ կամ թեգուս գրանցիչով, ձայնագրիչով եւ այլն, այլ կարծես թե ես իմ հոգին եմ թողել այնտեղ ամեն մեկի մոտ։ Առաջ որ գնացի դե դուրը չէին բացում, իսկ հիմա եթե հանկարծ գնամ, արդեն օ Վերժինե քույրիկ, նիկի, գիգի, ասում են, սկսում են բոլորը հավաքվել, այնպես երդում են։ Եմ միշտ հիմա կապը կա։ Այո, այո, այնպես, չնայած սերունդները փոխվել են, բայց գիտեն արդեն, իմ միջոցառումներին գալիս են, գրադարաններում, եթե ես ելույթը գալիս են, իրանք ներկա են լինում, ուրախանում են, իրենց համար մեծ բան է, որ իրենց ծնողներին ես ամահացրել եմ, եւ նրանց պատմությունները, նրանց հուշերը պաստորեն իրենց սերունդներին, վաղվա սերունդներին են արդեն փոխանցվում։ Եվ ոչ միայն հայերեն, այլ այս կոթողային գործի իհարկե թարգմանություններ ունի եւ ունենք անգլերեն, նաեւ անգլերեն, այո, եւ թուրքերեն, որը Թուրքիայում է լույս տեսել։ Ինչպես հաջողվեց այս թարգմանությունները։ Գիտեք, սկզբում շատ դժվար էր, որովհետեւ հիմա ես այստեղ չեմ բերել բոլոր գրքերը, բայց ես ունեմ նաեւ 10 տարի առաջ լույս տեսած հայոց ցեղասպանությունը եւ ժողովրդի պատմական հիշողությունը, որը 90-ամյակի օրերին արդեն ես նախապատրաստել էի, 6 լեզուներով թարգմանել էի դվել, եւ հայերենը կար, ռուսերեն, անգլիերեն, ֆրանսերեն, գերմաներեն եւ թուրքերեն թարգմանել էի դվել։ Իմ հարսանեկան ադամանդյա օղերս զարդերս ծախելով, հայրիկիցս մնացած անտիկվար գորգերը վաճարելով, արվեստի մոդելյաններ, իմ միջոցներով, այո, ես դրանք արդեն եւ այն ժամանակ Տարոն Մարկարյանի հայրը, Անդրանիկ Մարկարյանը հոգին լուսավորի, ինքն վերցրեց եւ դրանք հրատարակեց 90-ամյակին, ովքեր որ եկել էին գիտաժողովի, տարբեր լեզուներով ծրվեց գիտնականներին եւ հասարակական գործիչներին, այնպես որ այդ ժամանակվանից եւ այդ գրքերը փնջով 6-7 լեզվով արժանացավ ցեղասպանագիտության գծով առաջին նախագահի մրցանակի, եւ դա է որ ինձ օգնեց, որպեսի ես սրանք նաեւ թարգմանել տամ առանց որևէ կոպեկի օգտվելու, երկու թարգմանիչ վարձել եմ, անգլիերեն թարգմանությունը, ինչպես բարոն Տիգրան Ձուլիկյանը Եգիպտոսից հայրենադարձ, եւ Տիգին Անահիտ Տարփինյանը նաեւ Սիրիայից հայրենադարձ, բայց անդեղ սովորած անգլիերենը կատարելագործված, եւ երկուսով թարգմանեցին, իսկ թուրքերենը Թուրքիայում ապրող Տիգրան Դերողոմջյանը եւ այստեղ հայրենադարձված արդեն Պետրոս Չավիկյանը, այսինքն 4 թարգմանիչ ես կարողացա հեշտ չէ իհարկե, բավական դժվարությամբ, բայց գլուխ բերեցին։ Իսկ թուրքերենը Թուրքիայում որ լույս տեսավ, դա Ռակիբ Զարաքոլուն ստանցնեց, ինչպես գիտեք, նա իրավապաշտպան գրող, այո,
Եվ դիսիդենտ գրող է, ընդդիմադիր կառավարությանը, եւ ինքը իր Բելգիա հրատարակությամբ, այսինքն փաստարկ, միայն փաստարկներ է հրատարակում, ուզեց անպայման հրատարակել։ Սա իմ երրորդ գիրքն է, որ Պոլսում, Ստամբուլում լույս է տեսել, թուրքերենով, եւ ասում էին մյուսները փոքր էին, բայց տանում էին հատակացի նման, սա որ ուզեց ինքը, ասեցի, բայց ես էլի կբանդարկեն, ասեց ոչինչ, թող բանդարկեն, բայց սա թող գիրքը արդեն տպված կլինի։ Եվ իսկապես իշխանությունների վերաբերմունքը ինչպես է, ինչ որ արձագանք եղել է։ Ես գիտեք, ես գիրքը որ լույս տեսավ, նույնիսկ այդ օրերին այստեղ երեկել Դավիթ Օղլուն 4 ժամով մի ժողովի անպաշտոն եկել էր, եւ ես կարողացա հասցնել Արտաքին գործոց նախարարության աշխատակիցների միջոցով նրան հասցնել, եւ նա ասել էր, ես օթանավի մեջ կծանոթանամ, եւ իսկապես էլ ծանոթացել էր, որովհետեւ այնտեղ որ գնաց, ասեցին, ինչ եք կարծում, Հայաստան գնացիք, հայոց ցեղասպանության հարցը ինչպես է լուծվելու, ասել էր, կարծում եմ այդ դժվար կնճրոտ հարցը միայն արդար պատմական հիշողության միջոցով կլուծվի, այսինքն պատմական հիշողության գիրքը ծանոթ էր իր համար։ Եվ բացի դրանից կուզեմ ասել, որ առաջին ազդորինակը Զարաքոլուն բերեց եւ հեղինակին ուզեց նվիրել, եւ եկավ առաջին օրինակը բերեց ու ասեց, ես մեկ օրով եմ եկել, ինձ հետապնդում են, պիտի ունենամ բանտ նստեմ էլի։ Այդ ոնց դե բեկորով, շնորհանդես, մի խոսքով շտապ կարգով պարոն Զաքար Զարգարյանը ազգային գրադարանում շնորհանդես կազմակերպեց, ինքն էլ ելույթ ունեցավ Զարաքոլուն եւ ասեց, որ սա ոչ միայն հայ ժողովրդի պատմությունն է, այլ նաեւ թուրք ժողովրդի պատմությունն է, նա մեր ժողովրդի պատմությունն է, որովհետեւ թուրքերը պետք է արիերեսվեն իրենց պատմության հետ եւ պետք է իմանան, թե իրենց մեծերը, ավակները ինչ են արել, ինչպես են ապրել եւ ինչու այդպես ստացվել։ Այնպես որ ասեց, սա մեծ գործ է եւ ես ուրախ եմ, որ ես կարողացա գլուխ բերել այս գործը։ Ճիշտ է, մեկ օրվա մեջ ինքը պիտի գնար, հետո տեսենք անհետացավ, երկու օր հետո ես իմել ստացա նամակ, որ ես արդեն Շվեդիայում եմ, ուրեմն փախցրել տարել էին Շվեդիա, եւ նա ազատվեց բանդից, հիմա այնտեղ է գտնվում։ Բայց այնտեղ թուրքերը կառերեսվեն իրենց պատմության հետ եւ իրենց հայերի գործած։ Գային, գան, եկան մի քանի գրողներ, նույնիսկ այս գրքի գրախոսողը թուրք է եւ պատմաբանասիրական հանդեսում լույս տեսավ նրա գրախոսականը 3 գրքերի վերաբերյալ, այո, եւ բավական արժեվորել էր այդ գիրքը, որ մեծ ներդրում է եւ մեր ժողովրդի աչքերը կբացի այդ գիրքը։ Հա, ամենց որ ժողովուրդը ուրիշ է, կառավարությունը իր մտածելակերպով բոլորովին այլ։ Այո։ 100 տարին երկար ժամանակ է, թե կարճ ժամանակ, թե հիշողության համար, թե սառերեսման համար։ Եվ երկար է, եւ կարճ։ Եթե պատմական տեսակետից նայենք, 100 տարվա մեջ իհարկե շատ բան է փոխվել, բայց հիմա այս պատմությունները ձեր շուրթերից լսում ենք եւ ամբողջը նորից կենթանանում է։ Դե հիմա օրինակ մեր աչքի առաջ այդ ISIS-ը ինչ է, դից իսլամական է։ Ինչ է։ Դա պաստորը նույնն է, ինչ որ մեր 21 երիտասարդի ծովափին կանգնացրեցին, յաթաղաններով սպանեցին եւ ջուրը քցեցին։ Դա նույն ողբերգությունն է, ինչ որ մեզ հետ է գա։ Հետեւաբար մեր հայոց ցեղասպանությունը առաջին արարն էր այդ ամբողջ շղթայի, որ հիմա պաստորեն շարունակվում է, եւ չնայած ասում են never again, այսինքն ելևս չպետք է կատարվի, բայց լավ էլ կատարվում է, լավ էլ թույլ են տալիս, տեսնում են, չտեսնալու են գալիս, այդ է ես, ոչ շատ վատ է։ Եվ նույն ձևի մեր ողբերգությունը ևս տեսան մեծ տերությունները, բայց լռեցին, այս սա է, որ վիրավորական է։ Եվ մեր ժողովուրդը, հատկապես ականատես վերապրողները, որոնք իրենց աչքերը փակեցի են, չեմ ասում են նահատակները, 1.5-2 միլիոն, որ չգիտենք անգամ ինչ, ավելի գուցե, որովհետև ով է հաշվել, որ ցարից, որ ձորից իրան նետեցին, ինչ արեցին, որ ծովի մեջ խեղտվեցին, ով կարող է հաշվել դրանց թիվը, բայց բոլորն էլ մի բանով վրեժ ասելով աչքերը փակեցին, ահա այդ դրանց հիշատակը հարկելու համար
Պետք է ինչ-որ մի բան մտածել։ Ինչ պետք է մտածել նրանց հիշատակը հարգելու ոգեկոչելու համար։ Երվանդ Լալայանը մի հետաքրքիր միտք է ասում։ Մենք ասում ենք, պետք է ասում ենք քարերը հավաքենք առաջում։ Իսկ հետո Երանի նրան, որ շենքը կկառուցի։ Հիմա սա քարերը հավաքված են, նյութերը կան։ Երանի նրանց, ովքեր իրավաբանական մակարդակի կհասցնեն այս բոլորը, եւ իզուր չէ, որ ես երբ մակագրում եմ, գրում եմ որպես ցուցմունք, որովհետև սրանց ամեն մեկը մի ցուցմունք է վկայություն։ Չէ որ թատարանում, երբ մի հանցագործություն բացահայտում են, առաջին հերթին դիմում են ականատես վկային, վկաներին են դիմում, հա։ Այս այլ աներ այդ մարդիկը ժողովուրդն է, ամենամեծ վկան, հայ ժողովուրդը, որ ինքը իր մաշկի վրա է գրել այդ բոլոր տարապանքները, այնպես որ պետք է սրանց վրա եւս ենվել ոչ միայն փաստաթղթերի, որոնք կարող են նույնիսկ խեղաթյուրված լինեն ցավոք սրտի, իսկ սրանք ժողովրդի միամիտ, պարզ, հասարակ ժողովրդի խոսքն է, որը պետք է բարձրացնել իրավաբանական մակարդակի եւ հասցնել, այո, իր կուլմինացիային, իր ներսնագետին։ Իսկ նման վկայությունները այլ ողբերգությունների դեպքում, Հոլոկոստի դեպքում եւ այլն նշանակություն ունեն, դեր ունեն, այդպիսի բաներ կան, բանավոր պատմություններ շատ։ Հոլոկոստի իրանք ինչքան գիտեմ, երկեր անգամ չունեն, իսկ գրանցված այսպիսի գրքեր չունեն։ Գիտեմ, որ ձայնագրություններ կան, որոնք կատարվել են հետո, պատերազմից հետո վերապրողները, խոսել են, հիշել են եւ այլն։ Հա, եւ դրանք ձայնագրված են, բայց գիրք դարձած են, թե չէ, կարծում եմ ոչ։ Եվ կարող եմ ասել, որ նրանք page of testimony ունեն, այսինքն վկայության թերթիկ, վկայության թերթիկ, որը մի անկետա է, ափսոս չբերեցի այստեղ, որտեղ նշվում է անուն, ազգանունը, որ բանում կամերայում է եղել, որ թվին եւ այլն, այո, բայց կարող է նույնիսկ ինքը չգրանցել, իր ծանոթը, իր բարեկամը, իր հարևանը կարող է այդ անկետան լրացնել եւ ուղարկել, դա դառնա արդեն անհատական գործ։ Եվ դա մեկ էջ, գիտեք, անկետան, իսկ մեր այսպես ամեն մեկի պատմածներով, ամեն մեկի երկերով, երկերի նոտագրություններով, դասակարգված ամբողջը ըստ թեմաների, հսկական աշխատանքի, եւ նաեւ ցուցիչներով, գիտական ապարատը այս գրքերի, որ տեսնեք, դուք մանավանդ գրականագետ եք եւ տեխնացու եք, արդեն պաշտպանած, ես գիտեմ, եթե դուք տեսնեք միայն ցուցիչները, այստեղ ինքնադիպ է այս գրքի մեջ, որովհետեւ թեմատիկ ցուցիչներ ունեմ, որի վրա ես աշխատել եմ ամբողջ մի տարի, երբ բոլոր նյութերը, այդ վկայությունները անալիզ եմ արել, վերլուծել եմ ըստ թեմաների, թեմատիկայի, որ հատվածի մեջ ինչ թեմա մեծ դերություններին է քննադատում, հետո իրենց բնորանն է ներկայացնում, հետո ակսորը եւ այլն եւ այլն, այսպես, եւ այդ մեկ տարվա իմ տարապանքի արդյունքը եղավ, որ ես կորցրեցի իմ քունը, չկարողացա քնել եւ գնացի բժիշկների, այնքան որ ծանր նստեց այդ թեմատիկ ցուցիչները, բայց այսօր այո, գիրքը զարդարված է նաեւ եւ անձնանունների ցուցիչներով եւ տեղանունների եւ մանավատ թեմատիկ ցուցիչներով, որը ոչ միայն նորույթ է, այլ եւ շատ կարեւոր գիտական ուսումնասիրությամբ զբաղվողների։ Իսկ գիտական շրջանառության մեջ դուք գիտաժողովների եք մասնակցում եւ այստեղ եւ արտերկրում օգտագործում են այս նյութերը արդեն։ Ես գիտեմ, որ հայ մասնագետները եւ այն օգտագործում են։ Այո, դուք ինձ հարց տվեցիք, այո, երբ որ ես գնացի արտասահման առաջին անգամ, գիտաժողովի էի հրավիրված եւ առաջին անգամ, այո, Ստամբուլ, հետո Փարիզ, հետո Հունաստան, Աթենք, գիտաժողովի հանգամանքով, նաև Սիրիա, Լիբանան, Եգիպտոս, հետո Կանադա, տարբեր երեք քաղաքներում, որտեղ նույնիսկ դեսպանների առաջ ես զեկուցեցի ֆրանսերենով, Ֆրանսիայում էլ դարձյալ ֆրանսերենով, եւ բացի դրանից Ամերիկայի Միացյալ Նահանգներում,
որտեղ 4 անգամ եմ եղել, նաև հավաքել եմ ուրիշ նյութեր եւ միշտ ոտս կախ եմ գցել, որպեսզի կարողանամ ժողովրդի հետ շփվել եւ նյութեր հավաքել ինչքան որ հնարավոր է։ Հա։ Եվ այդպիսի հայա շատ հայկական համայնքներում այդպիսի շատ վերապրածներ կան եւ պատմություններ շատ կան։ Այո, այն ժամանակ, հա, հիմա չի կան արդեն, բայց կային։ Հա, ես հիշում եմ Թուրքիայից որ վերադառնում էինք ինքնաթիրի մեջ արևտրական կանայքին եւ ապրանքները լցրել էին, ես ու աղջիկս, այ աղջիկս էլ այնտեղ բանի արխիվի նյութերներ իր թեմայի կապակցությամբ Ամերիկայի հայեմանքի դարձյալ Մութաֆյաններ հրավիրել իրեն, հա, սրանք ես աղ կնայք ասել, դուք ինչ համար գնացել էիք, ինչ բերեցիք, ասում եմ, ես ժողովրդական նյութեր եմ, հա, լավ, ու սկսեցին իրենց հաշիվը անել, այնպես որ նրանք իրենց ապրանքն էին բերել, ես էլ իմ ուրախ էի իմ ձեռքբերումներով եւ աղջիկս նույնպես, որովհետեւ 4 անգամ հրդեհվել էր բանը, պատրիարքարանի ամբողջ արխիվը եւ այդ նյութերը ամբողջ մուրերի ծուխերի մեջ էր, այսպես մրոտված ձեռքերով այդ նյութերը հանում էր ինքս Ամերիկայի հայ համայնքներ ուսումնասիրում եւ այդտեղից քաղեց նյութեր, որ նույնիսկ Ամերիկայում գնաց զեկուցեց այդ թեմայով։ Ուզում եմ ասեմ, մեր կյանքը այսպես անցավ եւ 60 տարին ինչպես անցավ, ես չզգացի, բայց իմ ժողովրդի հետ, իմ ժողովրդի համար։ Այո։ Կան դեռևս չհրատարակված նյութեր, որ պատրաստում եք ապագայում, թե վերապրողների հետ կապված, թե ընդհանրապես բանագիտական նյութեր։ Այո, կան, իհարկե, եթե Աստված ինձ կյանք շնորի, ես ուզում եմ մանավանդ որ պատրաստ է արդեն Ամերիկայի հայ համայնքի բարու բանը, որովհետև այնտեղ ոչ միայն բանահյուսական նյութեր կան, օրինակ Նիագարա ջրվեզի մասին լեգենդը, կամ հեքիաթներ, զրույցներ, երգեր, զրույցների տարբեր տեսակներ, պատմական զրույցներ, գաղթականների մասին, հայ գաղթականների, նաև վերապրողների հուշեր, որոնք առաջին սերունդն են եղել, որ նյուրիստի միջոցներով դարել են Ամերիկա, եւ հիմա դրանց համար Ամերիկա հայերը շնորհակալություն են հայտնում Ամերիկայի կառավարությանը, հա, thank you Ամերիկա, որ դու փրկեցիր նրանց եւ նրանք գնացին, իհարկե մոռացան իրենց հայրենի մայրենի լեզուն, ելեալ եւս չխոսեցին հայերեն եւ սերունդները արդեն օտարացան, այո, եւ դա շարունակական է մյուս հաջորդ սերունդների համար եւս, հա, բայց ուզում եմ ասեմ, եւ բանահյուսական նյութեր կլինեն այնտեղ ընդգրկված, եւ պատմական բնույթի վկայությունները կլինեն, որոնք ես նաեւ ծերանոցից եմ հավաքել, Լոս Անջելոսի ծերանոցից, Արարատ խոմից, որտեղ էլի դժվար էր մուտք գործելը, բայց ես application դրացրեցի, որ ուզում եմ volunteer աշխատել այնտեղ, թեկուզ 15 օրով, այո, կամավոր, որ ուտացնեմ, խմացնեմ, հագցնեմ ձերուկներին, հա, եւ ընդունեցին, այդ ընթացքում ես կարողացա, մանավանդ սենյակ էին տվել, ես շուպվեցի նրանց հետ եւ 40 նյութ ես դուրս եմ անել, չեմ հարվում նաեւ բանահյուսական նյութերը, որոնք եթե լինի, ուզում եմ, այո, այդ գիրքը լույս տեսնի, որ ցույց տամ, որ եթե հայրենի հողի վրա ավանդական բանահյուսությունը եւ ընդհանրապես հայ բարը բանը շարունակվում է սերունդից սերունդ, ապա օտարության մեջ ինչքան էլ հայապահպանում լինի, միևնույնն է, հայը չի պահպանվում, նա միայն մնում է որպես զգացական հայ, զգացական, բայց նրանք չեն խոսում հայերեն, իսկ եթե չեն խոսում նոր սերունդների մասին է խոսք, նրանք արդեն այն չեն, այն չեն, եւ ցավով պիտի ասեմ, որ եթե մեր հուշահամալիրի փոքր ինչ-որ խաղալիքային ձևով անում են եւ դա համարում են իրենց պարտքը կատարած են, դեռ ծաղ են դնում կամ մում են վարում, հա, տարվա մեջ մեկ անգամ, հա, տարվա մեջ մի անգամ, եւ կամ մի քիչ գումար են տալիս մարաթոնի օրը, եւ այն մենք մեր ցերքեն եկած օրին գասելով կանգնում են գրախ, հա, դա հայրենասիրություն դժբախտաբար չեմ համարում ես, դա պետք է գալ հայրենիք քրտնել, քարը քարի վրա դնել, այնպես ինչպես մենք եկանք 46-47 թվականների Եգիպտոսից, եւ հայրենիքի վիճակը շատ ավելի ծանր էր, շատ ավելի դժվար էր, հացի կրկուկով քիչերներ էին գնում
300 գրամ հաց ստանալու համար, բայց հայրս, որ գրող հասարակական գործիչ էր, ասում էր, ոչինչ, մենք եկել ենք այս ժողովրդին ցիգուն կանգնելու, նրան ձերկ-ձերկի տված, մեջ-մեջկի տված, մենք պիտի նրա վերքերի վրա սպեղանի դնենք, որովհետև նա դուրս է եկել պատերազմից, մեծ պատերազմից, եւ ընտանիք չկա, որ մի զոհ չունենա տված, ընտանիք չկա, որ մի ճրակ չունենա հանգած, մենք եկել ենք սրանց օգնելու, ոչ թե վայելելու, այնպես որ այս գաղափարով մեզ դասյարակեց հայրս։ Այսօր մեր ժողովրդի մեջ այդպիսի գիտակցություն տեսնում եք դուք։ Հիմա չէ, բայց սկսվում սովետի ժամանակ այդ գիտակցությունը մծված էր, այո, հայրենասիրությունը, եւ ես ես վերջի տասնամյակներին ցավում եմ ընդգծում, որ մեր հերոստատեսությունից անհետացավ հայրենասիրություն բառը, չես կարող լսել, ընդհակառակը քմծիծաղով են հիշում, ինչու, ինչ է եղել, իսկ որ սովետի ժամանակ հայրենասիրություն, զառոդինո գնում էին մարդիկ եւ կյանք էին տալիս, ինչ վատ էր, ինչով էր վատ, որովհետև եթե չսիրես, չես գրվի, ես արդեն պատմեցի, չէ, ակտաղը, ակտաղի հերոսամարտը, մուսալերը կամ Ուրֆան, հետագայում նաև այն թափը, հաճոնը, 7 ամիս մարդիկ պայքարել են, շուն են կերել, մուկ են կերել, տրեխ են կերել, բայց հանուն իրենց հողի, իրենց հայրենիքի, որովհետև կարևորը ոչ թե հայապահպանումն է, այլ հողապահպանումը, ինչպես կասեր իմ աղջիկը պատմական գիտություններ թեկնածու Քնարիկ Ավաքյանը, հողապահպանությունը։ Շնորհակալություն հետաքրքիր եւ ընդգրկուն զրույցի համար։ Շատ շնորհակալ եմ, առողջություն եմ մաղթում։ Շնորհակալ եմ։ Եվ մաղթում եմ, որ մյուս ծրագրերն է կարողանաք իրականություն դարձնել եւ իսկապես մեր սեղանին կրկին նոր գրքեր լինեն, նոր գիրք լինի։ Երանի Եվ որպեսի հետագա սերունդները թե մեզ մոտ, թե արտասահմանում կարողանան օգտվել և կառուցեն այդ շենքը ձեր ասած և ակնկալած։ Այո, երանի։ Առողջ եղեք։ Շնորհակալ եմ։ Բանասիրական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, բանագետ, ցեղասպանագետ Վերժինես Վազյանի հետ էինք խոսում, խոսում էինք վերապրված ցեղասպանության, ցեղասպանության հիշողության և իհարկե կատարված հսկայական աշխատանքի մասին, որ այսօր գրքերի տեսքով մեր սեղանն է։ Ցտեսություն։